Կարեն Հալադյանը ներկայացնում է իր հեղինակային հաղորդումը՝ Մտորումներ։ Մենք հաճախ ենք հանդիպում կամ կրկնում մեր կյանքի ընթացքում յեղիցի լույս, Բաբելոնյան խառնաշփոտ, Բաղամի աշը արտահայտությունները, որոնք աստվածաշնչից են, բայց գիտենք արդյոք դրանց իսկական նշանակությունը։ Եղիցի լույս։ Թող լույս լինի։ Այս խոսքն արտասանում ենք երբ լամպ կամ լույսի մեկ այլ աղբյուր ենք միացնում։ Անցյալ դարի 90-ական թվականներին այս արտահայտությունն ամենից շատ էր գործածվում մեր հանրապետությունում։ Իհարկե, բոլորս հիշում ենք այս խոսն աստվածաշնչից է։ Սենտոս գրքի առաջին տողերում կարդում ենք. Իսկ զանե Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Երկիրն անձև ու անկազմ է, խավար է տիրում անհունի վրա։ Եվ աստուհին հոգին շրջում էր ջրերի վրա։ Եվ Աստված ասաց. «Թող լույս լինի» եւ լույս եղավ։ Այս تۆերը կարդալիս մարդակամայից հարց է դալիս։ Իսկ ինչ է եղել՝ ի սկզբանե։ Աշխարում ամեն բան ինչից է ստեղծվել։ Այդ հարցի պատասխանն է սկսվում է նույն խոսքից՝ «Իսկ սկզբանը»։ Հետևում է երկրորդ բնական հարցը. Իսկ ով է ի սկզբանե այդ ամենը ստեղծել։ Ով է արարել Եվ այս երկու խնդիրների շուրջ մտորելուց հետո մարդ գալիս է Աստծո հասկացությանը։ Եբրայերենում 엘ոհիմ աստված բառն առաջացել է 엘 զորություն բառից։ Հնագույն ասուրա-բաբելոնյան լեզվում այս բառին համապատասխանում է 일ու բառը, որը նույնպես նշանակում է աստվածություն կամ ինչ-որ վերին բանական էություն։ Մ Materialist-ները միշտ պնդել են, որ դիեզերկը հավետը, որ հավետը նրա կազմող մատերիան Սակայն վերջին տասնամյակում մեծ տարածում է գտել ֆիզիկայի նախնական պայթյունի տեսությունը, համաձայն որի տիեզերքն առաջացել է սկզբնական ինչ-որ կետից, որտեղ բովանդակվում էին մատերիան, էներգիան, ժամանակն ու տարածությունը։ Այս պիսով, համաձայն ծննդոց ղեկի araչին համարի, գոյություն ունի կետության գերագույն աղբյուր, որը նախորդում է տիեզերքին եւ գտնվում է նրանից դուրս։ Արաջին հերթին արարչի մասին խոսում են աշխարհի արարման համընդհանուր օրենքները, որոնք գործում են աստղային համակարգերում եւ ատոմի ներսում, կենդանի օրգանիզմում օրգանի եւ մարմնու մտածողության մեջ։ Այս օրենքներում էլ մասնակեորեն արտահայտվում է, է աստուանանի մաստը՝ զորությունների զորություն, էգությունների էություն, գերագույն բանականություն, որի վիտխարի ծրագիրն ու հոկածությունն է երկի մասին դրսեւորվում են համընդհանուր փոխադարձ կապի ներկայությամբ։ Երեմայի գրքում դիեզերքի առաջի մասին այսպես է ասվում. Տերն է, որ իր զորությամբ ստեղծեց երկիրը, իր իմաստությամբ հաստատեց դիեզերքը եւ իր հাঁճարով տարածեց երկինքը։ Արաքների գրքում կարդում ենք. Աստված իմաստությամ դրեց երկրի հիմքերը եւ իմացականությամ հաստատեց երկինքը։ Այս ստիպով դիեզերքի բոլոր process-ների օրինաչափությունը մատնանշում է Արարչին ինչպես աստվածաշնչյան այնպես էլ գիտական տվյալներով երկրի վրա ժամանակակրական առումով verչին արարածը մարդն է բայց եւ այնպես նա արարման ըսակն է նա իր արարջին ճանաչող արարածը կարող է ամիթ գույր խոր մատերիան ստեղծել մարդուն մտածող տեսնող լսող եսայի մարգարեն գրում է արդարև այսպես է ասում Տերը որ ստեղծեց երկինքը Աստված, որ արարեց ու հաստատեց երկիրը, նա, որ կառկավորեց այն, զուրտեղը չստեղծեց այն, այլ ստեղծեց բնակության համար։ Ես ընդ տերը ուրիշը չկա։ Աստված կազմավորեց այս երկիրը բնակություն համար։ Այս մոլորակը գտնվում է արեգակից այնպիսի հերաւորության վրա, որเปզի այստեղ գույություն ունենա սպիտակուցային կյանքը։ Եթե երկիրը արեգակից մոտ լիներ, կենթանական աշխարհը կայրվեր։

բայց մենք տեսնում ենք, որ միևնույն հազոր օրենքները գործում են ամբողջ դիեզերքում։ Դավթի սաղմոսներից մեկում խոսվում է այս մասին, որ արարիչը իր արարչագործության կատարելությունից է ճանաչվում։ Ուշքի եկեք, ժողովրդի անզգամներ ու ամիտներ, միինչեվ երբ պիտի չմբռնեք։ Միթե ականց ստեղծողն ինքը չի լսի, կամ աճ կստեղծողն ինքը չի տեսնի։ Ազգերին խարաթող դու մարդուն դիտություն ուսուսանողը միթե չի հանդիմանի։ Ասուգույցյան մասին վկայում է նաև առաջագործության գերեզգությունը։ Ոչ մի բան չի կարող համատվել անտարների, ծովերի ու գետերի արևի zagman եւ մայրամուտի գերեզգության հետ։ Առաջագործյան գերեզգություն նրա կատարելության անհասանելիության մասին խոսվում է Սողոմոնի ժողովող գրքում։ Նա ամեն ինչ լավ է արել իր ժամանակի համար, ոչ իսկ հավիտենությունը ճանաչելու իղս տվեց նրանց սրտերին։ Բայց այնպես մարդը չի կարող հասկանալ Աստուած գործը սկզբից մինչև վերջ։ Եվ այսպես երկիրը սկզբում անձև ու անկազմ էր, խավար էր ամենուր։ Այս երկույթին սկզբում այդպես էր, որովհետև երկիրը բարուլված էր խիտ գոլորշիով, մշուշով, և այդ պատճառով քանի դեռ տակերային լուսատուներից լույսը չի հասնում նրան, և սարջելուն համեմատ լույսը սկսեց թափանցել երկիր։ Աստված ասաց. «Թող լույս լինի» Եվ լույսը եղավ։ Այս համար նունի բազում ճափանիշներ։ Առաջին հերթին այն պատկերում է Բարսյալի լույսի ճառագումից դեզերքի Երևան գալը։ Ժամանակակից ֆիզիկոսները ըմբռնում են, որ եթե նախնական պայծյունի ժամանակ մարտ կարողանար դիտել դեզերքի գոյացումը, նա կտեսներ, թե ինչպես են սփռվում լուսատոմաստիկները, թե ինչպես է ամեն բան ողողված նրանց լույսով։ Իհարկե այդ մասնիկների լույսը իր մեջ կյանք գրող եւ արարչից ելնող աներգույթ լույսի լոգստվերն ու արտացոլանքն է եւ Աստված ասաց Թող լույս լինի նա արարում է խոսքով խոսքը բովանդակում է իր մեջ միտք եւ կամք Աստված տեսավ որ լույսը լավ է եւ Աստված լույսը բաժանեց խավարից Աստված լույսը կոչեց ծերեկ իսկ խավարը գիշեր եւ եղավ երեկո եւ եղավ առավոտ օր առաջին նախապատկերների աշխարհը, հոգևոր աշխարհը եւ տեսանելի աշխարհը անբաժան միացությամբ կապված են՝ այդ թվում եւ մարդու մեջ, որը միաժամանակ իrmնով ապրում է տեսանելի աշխարհում, իսկ հոգով անտեսանելի աշխարհում։ եւ իհարկե, բացի առաջին ուրվա արարչության բառացի մեկնություն ունի այլաբանական մեկնություն։ այդ մեկնությունները գործածվում են եւ վաղնջական ժամանակներում, նախքան Քրիստոսի հայտնությունը։ Օրինակ Կումբրանի եսենականների ես ուսուցիչների կողմից։ Նրանք սուրբ գրքի առաջին տողերը բացատրում էին այսպես. Աստված արարեց լույսը, այսինքն բարեպաշտությունը, անջատեց զատեց այն խավարից, այսինքն անօրենութից, անմաքրությունից։ Լույսը կոչեց ցերեկ, իսկ խավարը գիշեր, այսինքն համանազատեց նրանց բնակության բայրը, քանի որ բարեպաշտները անօրենների հետ հոգևոր հաղորդություն չպիտի ունենան։ Ամակրության երկուից եւ գիշերից հետո մարդկության պատմության մռայլ daraշորջաններից հետո հոգեվոր խավարի դիրապետությունից հետո գբացվի Աստու օրվա առավոտը երկրում կհաստատվի Աստու արքայությունը։ Հրեական հնադարյան մեկտությունն ասում է, որ Աստված իր անունը միացնում է միայն լույսի հետ։ Դա նշանակում է, որ միայն բարեպաշտները լույսի worthiner-ն են ցանկալի նրան։ Զանդոց գրքի առաջին գլխի հոգևոր մեկնության պատմության մեջ իհարկե մեծագույնը ամփոփված է Հովանես Արաքյալի ավետարանն ու սկզբից էր բանը եւ բանն աստու մոտ էր եւ բանն աստված էր նա սկզբից աստու մոտ էր ամեն ինչ նրանով եղավ եւ առանց նրա չեղա ոչինչ որ եղել է կյանքը նրանով էր եւ այդ կյանքը մարդկանց համար լույս էր եւ լույսը խավարի մեջ լուսավորում է և խավարը նրան չճանաչեց։ Բաննաստո, որպես արալիճ եւ արարչագործության միշնորդ, այստեղ կոչվում է կյանք եւ լույս։ Համաձայն Հովանես Արաքյալի, Աստծո առաջին խոսքը՝ «Թող լույս լինի»։ Աստծո, որ ոդու հայտնությունն ու Երևան-Բերելնե աշխար, ինչի մասին պատմում է ամբողջ ավետարանը։ Կարեն Հալադյանը ներկայացրեց մտորումներ հեղինակային հաղորդումը։